հակապակցության ուզում եմ հարցնեմ։ Երբևիցե դուք կամ ձեր նախորդները Ղարաբաղի հարցը բարձրացրել եք։ Ես ասացի մի անգամ, մի հատ էլ կրկնեմ, Ղարաբաղի հարցը բարձրացվել է, Գրիգոր Հարությունյանի կողմից, դեռևս Ստալինի ժամանակ։ Դա բարձրացվել է թե առանձին որպես Ղարաբաղի հարց, թե ընդհանուր մեր տարատերիտորիալ պահանջատիրության, տարածքային պահանջատիրության կոնտեքստում։ Դա երբ էր պատերազմի։ Պատերազմից 45 թվականին, ես տվյալներ չունեմ կոնկրետ արխիվային իմ ձեռքի տակ չկան, բայց ես ինչ կան որ տեղյակ եմ, դա եմ ասում։ Դրանից հետո Հարությունյանից հետո Գրիգոր դարել է Կենտկոմի քարտուղար Թովմասյանը Սուրեն։ Այդ հարցը նա չի հանել օրակարգից, ուրեմն բարձրացված գնացել է։ Հետո եկել է Զարոբյանը, առաջի քարտուղար, նա էլ չի հանել այդ հարցը, և ես հավատացած եմ, որ չի կարող պատահի, ես նրանց հետ այդ հարցերը չեմ քննարկել իր ժամանակին, բայց ես համոզված եմ, որ նրանք այդ հարցի հետևով գնացել են, հետևից գնացել են, չի կարող պատահի, որ նրանք Ղարաբաղի հիմնահարցը այս կամ այն ձևով առաջադրած չլինեն։ Դրանից հետո Քոչինյանը, երբ որ դարձավ Կենտկոմի առաջին քարտուղարը, նա պաշտոնապես արդեն գրավոր կա այդ փաստաթուղթը մեր արխիվներում, նա բարձրացրել է այդ հարցը։ Քոչինյանից հետո եկած ղեկավարությունը նույնպես չի հրաժարվել այդ հարցից, ուրեմն այդ հարցը 45 թվականից պաշտոնապես բարձրացված եղել է, բայց իր լուծումը չի ստացել, չի ստացել իր լուծումը և օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների հետևանքով։ Այսպես է այդ հարցը։ Իսկ ընդհանրապես Ղարաբաղի հիմնահարցը, ես ասել եմ մի քանի անգամ զրույցների ժամանակ, դա 21 թվականից գոյություն ունի հայ ժողովրդի և մտքում, և բանականության մեջ, և հոգում։ Եվ կենտրոնն էլ միշտ իմացել է, որ այդ հարցը հայ ժողովրդը չի ընդունել այդ լուծումը, այդ բացասական լուծումը չի ընդունել։ Ու Ստալինյան տերորի ժամանակ, ու եթե վերցնենք սկզնական շրջանը, դա 21-ից, եթե հաշվենք մինչև 25-26 թիվը, դեռևս Լենինյան ժամանակաշրջանը, դեռ ինքը կենդանի էր և դեռ իր ազդեցությունը ինչ-որ մի երկու տարեկան, մինչև որ հեղաշրջում եղավ հակահեղափոխական, կարելի ասել Ստալինի կողմից, երբ որ դիկտատուրան լրիվ կերպով հաստատվեց, Ստալինյան դիկտատուրան։ Այն ժամանակ բոլորովին ուրիշ էր թե հասարակական կարծիքը և թե մարդկանց հոգեբանությունը, համաշխարհային հեղափոխության հեռանկար կար, մինչև 23 թիվը դեռևս այդ պատրանքով ապրում էին, որ շուտով կլուծվի այդ պրոբլեմները, բոլոր տարածքային, ազգային հարցերը կլուծվեն, եթե համաշխարհային հեղափոխությունը հաղթանակի և այլն, դրա համար ես չեմ կարող մեղադրել այն ժամանակվա ղեկավարներին, որ հավատացել են, որ այդ հարցը կլուծվի այդ ճանապարհով, որովհետև այդ էլ այդ ճանապարհ, եթե դու համոզված ես, որ բոլոր ազգերը միաձուլվելու են և այլ, և տարված ես այդ գաղափարներով, պարզ է, որ դու արդեն այդ կոնկրետ հարցի լուծումը գտնում ես ընդհանուր լուծման մեջ, ասում ես, եթե համաշխարհային հեղափոխություն հաղթանակի, հավասարություն, ազգերը բոլորը մի ընտանիք կլինեն և այլ, էլ ինչ տարածություն, ինչ նշանակություն ես հողի իմնակե ուրիշին է, բոլորս ամեն է, դե մենք 73 տարի ուտոպիայով առաջնորդվել ենք, չէ, մենք ուզեցել ենք սոցիալիստական հասարակ կառուցենք, որում սոցիալիստական գաղափարը շատ հումանիստական գաղափար է, նույն կոմունիստական գաղափարը հումանիստական գաղափար է, և տարվել ենք մենք դրանով։ Ես օրինակ չեմ կարծում, որ այն մարդիկ, ովքեր որ 70 տարի ապրել են, աշխատել են, գործել են, ինչ-որ հավատ չեն ունեցել անպայման ուժի ստիպողականության ներքո են ուժի մի ներքո են աշխատել։ Մարդիկ հավատացել են, վերցրու մեր կուլտուրան, վերցրու գրականություն, տեղ էլ չէ արտացոլված այդ բոլորը, ամեն ինչ որ միայն այն բանով չի, որ ստիպել են, որ անենք, մարդիկ հավատացել են, գնացել են այդ գործին, և իսկապես որոշակի առարջագործություն էլ է եղել, ստեղծվել է, չէ, հայրենիք է ստեղծվել, վերականգնվել է, ուրիշ բան որ ենթադրենք, թե ինչ-որ բան ավելի լավ կարող էր լինել, ինչ-որ բան ավելի գեղեցիկ կարող էր լինել, ինչ-որ բան ավելի քիչ ծախսերով, էլ չեմ խոսում, որ մարդկային զոհեր են եղել, դա անընդունելի է, դա ոչ մի
կերպ չի կարելի բացատրել, նույնիսկ եթե դու ուզում ես կառուցես ամենաարդար հասարակարգը եւ մեկ մարդ ես սպանում, ես դա արդար չեմ համարում արդեն, որտեղ մարդու կյանքի գնով ոչինչ չի կարելի ստեղծել, մարդու կյանքի գնով կարելի հայրենիք պաշտպանել, որտեղ եթե ճշտամին հարձակվել է քո վրա, դու պետք է գնաս կառավարել եք ղեկավարել 13.5 այդ 13.5 տարվա ընթացքում կար որևիցե մի հարց կամ մի խումբ հարցեր, որի համար դուք հիմա զղջում եք, որ այնպես չեք գործեք, այն լուծումը չեք տվել, կապնված ազգային հարցերից։